Ես էլի պետք է ասեմ, որ այդ պրոբլեմը այսօր չի ցուցակել է, ուղղակի պետք է հստակեցնենք, որ 2000 մոտավորապես 2000-ականների սկզբից այդ հարցը կարծես թե սկսվեց լուծվել ինչ-ինչ առումով։ Շատ ողջունում էի բոլոր այն կազմակերպությունների աշխատանքը, որոնք ցանկացած մի դեպք անգամ ոչ այդքան ծանր հնչեցնում էին։ Բայց հիմա ես ուզում եմ հասկանալ նախ ուր են այդ կազմակերպությունները, և երկրորդը, ես պետք է ասեմ, որ հետընթաց է ապրում բոլոր ուղղությունները, ոչ միայն կազմակերպվում է, ինչպես ասում են, բանակը, այլև մթնոլորտը այդտեղ այնպիսին է, որ ծնողները չուզենան իրենց տղաներին ուղարկեն բանակ։ Ես ամեն անգամ ասում եմ, ամենապարզ կարծես թե լինի ողբերգություն, լինի հանցագործություն, դրա հետևից գալիս է մի մեծ ծրագիր, որը փայփայում էին տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ։ Հիմա այդ խնդիրը սկզբից հարդ բարձրացրեցին, որ մեր տղաները չպետք է գնան ծառայեն Արցախում, ինչը ամոթալի իհարկե երևույթ էր։ Ես ինչքան էլ հասկանամ ծնողներին, որոնք անհանգստանում են իրենց որդիների համար, ես զարմանում եմ, որ այդպիսի, այսպես ասած, շարժում կար։ Հիմա այլ խոսքը գնում է նրա մասին, որ այնպիսի ցցուն դեպքեր տեղի ունենան, և կներեք, անպատիժ մնան պատասխանատուները, որ ծնողներն էլ հիմա չուզենան իրենց որդիներին ուղարկել Հայաստանի Հանրապետության բանակը։ Պատահական չկրկնում եմ, որ այս վտանգների ներքո մոբի մասին են խոսում, այլ ոչ թե բանակի, զորակոչի, բանակում այդ բարոյական հոգեբանական իրավիճակի մասին։ Խնդիրը հետևյալն է, մի անգամ էլ եմ ասել, ամբողջ ժողովրդի այն մասը, որը հասկանում է, թե մենք ինչ ազգային աղետ ենք շարունակում ապրել, նրանք բոլորը հասկանում են, որ սա ոչ թե ավարտն է 9 նոյեմբերի կամ 11 հունվարի կամ որևէ մի ամսաթվով, այլ սա շարունակական մի գործընթաց է, և քայքայումը տեղի ունենում բոլոր ուղղություններով։ Մի քանի անգամ ասել են, որ սա պայմանավորված պատերազմ է։ Ես ուզում եմ հստակեցնել, ինչ է նշանակում պայմանավորված պատերազմ։ Ես տեղյակ չեմ, չունեմ տեղեկություն, որ նստել են կամ գրել են կամ զանգել են իրար կամ բանախոսներ են ուղարկել և իրար հետ խոսել են, բայց ես տեսնում եմ, որ այս իշխանությունները ստեղծել են այնպիսի պայմաններ, որ հավասարազոր է Ադրբեջանին և Թուրքիային հրավիրել պատերազմ սկսել։ Դա է, երբ որ ասում են պայմանավորված, ինձ համար, որպես արդյունքով դատող անձ համար, հստակ է, որ ամեն ինչ արվել է, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ նորագույն իր զինատեսակներով հարձակվի Արցախի, այն է իսկական մեծ Հայաստանի մի մասի վրա։ Եվ այսօր խոսել նրա մասին, որ մենք ունենք այս զոհերը և դա վերջի զոհերն են, ես ներողություն եմ խնդրում, հասկանում եք, միշտ ասել եմ, ես դեմ եմ աղետալի սցենարներին, այսօր ես ստիպված եմ ասել բոլոր նրանց, ովքեր որ իրականացնում են այս աղետալի սցենարը, սա ամենա աղետալի սցենարն է, որը ի դեպ նախատեսվել է ժամանակին, և այդ նույն ինստիտուտի կողմից, որը գործում էր պաշտպանության նախարարության ներքո, այն է ազգային հետազոտությունների պաշտպանական ինստիտուտի կողմից, որը ղեկավարվում էր գեներալ լեյտենանտ դոկտոր պրոֆեսոր Հայկ Քոթանջյանի կողմից, այո, նկարագրված է, որ եթե լինեն ահա այսպիսի քայլեր, ապա սա ամենաաղետալի սցենարներից մեկն է, այսինքն որևէ մեկը չի բացառել, և հստակ պահանջված է եղել ու մնում է
Կառավարումը երկրի, որը կապահովի երկրի անվտանգությունը։ Եվ ահա այս իրավիճակում ինչ զարմանք։ Բավականին այդպես էլի հայտնի հասարակական գործիչ Հովսեփ Խրշուդյանը հանկարծակի կոչ է անում, որ դիմենք Ամերիկայի դեսպանատունը, որը որ մեզ օգնի մի քանի հազար աֆղանցիներ բերի Հայաստանը որպես փախստական։ Անգամ անցայրացի Ռուսաստանը, անգամ Կանադան, Ավստրիան, նրանք բոլորը զերծ են մնում այդպեսի, որովհետև արդեն տեսել են, որ 2015 թվականի այդ ալիքը հստակ փախստականների անվան ներքո ներխուժում են այդ միջազգային տերորիստական կազմակերպությունների, այսպես ասած, ցանցը։ Եվ հրավիրել եւ չտեսնել այդ վտանգը եւ համարել, որ դա մարդասիրական քայլ է, կրկնում եմ, պետք չի լավ խոսքերով պես քողարկել ամբողջովին առնվազն չմտածված հայտարարություններ, դա ամենանվազագույնն եմ ասում։ Այդ որ մի մտածողը չի հասկանում, որ Հայաստան են գալու հենց փախստականների անվան ներքո, հենց այն նույն Թալիբանը, որը որ աճեցրել է եւ ի վերջո ստացվում է տանուլ է տվել իրենց հենց Ամերիկան, ով արել է, թող նայել ընդունի այդ փախստականներին։ 20 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգները տարբեր իշխանությունների ժամանակ, մութ գործելով դեռ 20 տարի առաջ Աֆղանստան, իրենք հասցրել են այս երկիրը այս վիճակի։ Իմ սիրտն էլ է ցավում իսկական փախստականների համար, հավատացեք, այդ իսկական փախստականները չէ, որ հասնելու են ապահով երկրներ։ Եվ երբ որ քո երկիրը կանգնած է, կրկնում եմ, այդ սպառնալիքների առջև, երբ որ քո բանակը դեռ անհասկանալի վիճակում է, երբ որ ժողովուրդը գտնվում է ծանր, հետ ցնցումային, հետ ստրեսային, ծանրագույն վիճակների մեջ, դուք ոնց եք այս հասարակությունը հիմա ունակ է ինտեգրել բացարձակ այլ հասարակության, այլ մշակույթի կրող անձանց։ Էդ ինչ է, մենակ տուն և սնունդ տալն է փախստականներին, ոչ։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ սրանք պատահական հայտարարություններ չեն, պատահական քայլեր չեն, եւ պատահական չի, որ չի արվում այն, ինչ պահանջված է, իսկ ազգային որպես օրակարգ ներմուծվում են ամբողջովին ավելի քան տարօրինակ հարցեր։ Ես կարծում եմ, այն պահն է, ինչպես որ ասում են, ուր եք տղաներ եւ ուր եք աղջիկներ, ովքեր որ հասկանում եք, թե ինչ է տեղի ունենում, եւ վերջապես կա ազգային ժողով, կա կապ չունի արդեն, ինչպես են ընտրվել եւ այլն, պահանջատեր եղեք, ընտրել եք, չեք ընտրել, ընտրվել է, չի, ազգային ժողով ունեք, ինչու չեք պահանջում այդ ազգային ժողովից ու կառավարությունից, որ նա իրականացնի իր սուրբ պարտականություններից ամենակարևորը, ապահովի անվտանգությունը, մա անձի, պետության և ազգի։